Բարև ձեզ, ես Սոնան Նավասարդյանն եմ, 35 տարեկան եմ, ունեմ 3 երեխա։ Մասնակցությամբ ճարտարապետ եմ, համալսարանը ավարտել եմ 2008 թվականին, աշխատել եմ, 2012 թվականին ամուսնացել եմ ու այս տարիների ընթացքում ունեցել եմ բալիկներ ու փորձել եմ մասնագիտությունս, աշխատանքս համատեղել ընտանիքիս հետ, երեխաներիս հետ։ Ինչպես է դա հաջողվել, ունեցել եմ իմ կողքին մարդիկ, ովքեր որ ինձ օգնել են շատ, շատ օգնել է ամուսինս առաջին հերթին, երեխաների դաստիարակության խնամքի հարցում, նաև ունեմ մի շատ լավ օգնական ընկեր, քույր կարելի ասել, հավատարիմ շատ մարդ, ով ամբողջ ընթացքում իմ կողքին է եղել ու հարազատի նման հավասար իմ երեխաների խնամքի հարցում ինձ օգնելա, որպեսզի ես կարողանամ աշխատել։ Երեխաներիս տարիքը մոտ են, մեծ աղջիկս շուտով կլինի 8 տարեկան, տղաս 6 տարեկան, իսկ փոքրիկս 2.5 տարեկան, աղջիկ։ Տարիքային տարբերությունը, ինչպես ասացի, արդեն բավականին մոտ են, խնամքի հարցում բնականաբար դժվարություններ եղել են, բայց բոլոր դժվարություններն էլ հաղթահարել են իհարկե, երբ որ կա կոնկրետ նպատակ, եթե կա ընտանիքում սեր, համերաշխություն ու ջերմություն։ Իսկ հիմա պատմեմ մի քիչ հենց ներկա պահի մասին, ես վերջերս եմ ընդունվել աշխատանքի, արդեն լիարժեք ժամային գրաֆիկով, ու ինչպես եմ համատեղում ընտանիքս և աշխատանքս։ Աշխատանքը սկսվում է ժամը 10-ից, մինչ այդ ունեմ ահագին ժամանակ պատրաստվելու, երեխայիս դպրոց եմ տանում, աղջկաս, տղաս դեռ չի հաճախում դպրոց, այս տարվանից կսկսի հաճախել, երեխայիս տանում եմ դպրոց, պատրաստվում եմ, նախաճաշ եմ պատրաստում, որ մյուս բալիկները արթնանան, իրենց նախաճաշը պատրաստ լինի, գալիս է իմ օգնականը, կամ եթե ուշանում է ամուսինս, զբաղվում է երեխաների խնամքով, միջև կգա, ու ես գնում եմ աշխատանքի, ունեմ մեկ ժամ ընդմիջում, աշխատանքիս վայրը մոտ է բնակավայրին, ընդմիջմանը գնում եմ տուն, բալիկներիս տեսնում եմ, ընդմիջում եմ անում, որոշակի գործեր եմ կարգավորում, ու նաև վերադառնում աշխատանքի, այդպիսով ոնց որ աշխատանքային օրս կիսվում է ու այդ երկար դադարը ոնց որ ընտանիքի հետ, երեխաների հետ չշփվելու, այդքան շատ չեմ զգում ընդմիջման շնորհիվ։ Այս տարիների ընթացքում, երբ որ ես բալիկներ ունեցա, ընդհատումներով աշխատել եմ, իսկ հիմա, երբ որ արդեն ամբողջ գրաֆիկով աշխատում եմ, հասկանում եմ, որ հիմա ավելի շատ բան եմ հասցնում անել, օրս շատ ավելի արդյունավետ եմ անցկացնում, քան այն ժամանակ, երբ որ ես ամբողջ օրը տանն էի բալիկներիս հետ։ Հիմա արդեն հստակ կարգավորված ռեժիմ ունենք, գրաֆիկ ունենք, շատ ավելի շատ բան եմ հասցնում անել, ու այն ընդմիջումը, որ օրվա մեջ ունենում ենք երեխաների հետ շփման, շատ կարևոր է ինձ թվում, որովհետև շատ կարոտած գալիս եմ տուն, շատ ավելի ջերմ, շատ ավելի լավ է ստացվում շփումը, քան երբ որ անթատ դու տանն ես, անթատ այդ նույն կենցաղում, միջավայրում, այդ կտրվել է այդ ամեն ինչից, շատ ավելի է ջերմացնում մեր հարաբերությունները։ Դժվար է իհարկե, ֆիզիկապես հոգնում եմ, բնականաբար, շատ գործեր կան, երեխային պարապմունքներ կա, գնալ, գալ, օրվա մեջ շատ եմ վազվզում, բայց ինչ-որ լիարժեքության զգացողություն կա, որ երբ որ դու զբաղվում ես քո սիրած մասնագիտությամբ, ես շատ եմ սիրում իմ մասնագիտությունը, սիրով աշխատում եմ, կարոտած եմ աշխատում,
Զգում եմ, որ հիմա շատ ավելի ուրիշ ձև եմ մոտենում եւ աշխատանքին եւ ընտանիքին։ Ավելի լիարժեք եմ դարել եւ ընտանիքում եւ աշխատանքում։ Երևի այդ կարոտի պատճառով էր միգուցե կամ միգուցե ժամանակի ընթացքում տարիքի հետ ավելի հասունանում ես, շատ բաներ ավելի այլ արժեքներ են ձեռք բերում։ Այն ժամանակը, որ ես անցկացնում եմ աշխատավայրում ու բացակայում եմ ընտանիքում, շատ ավելի դրական է անդրադառնում և երեխաների վրա, և իմ վրա։ Ես իրենցից եմ հանգստանում, իրանք ինձանից, իրար կարոտած հանդիպում ենք, շատ ավելի արդյունավետ, շատ ավելի ջերմ, շատ ավելի լավ ժամանակ ենք անցկացնում։ Դադար ամեն դեպքում, ոչ թե դադար, այլ բացակայությունը, իմ կարծում եմ, բացաբար չի անդրադարձել իրանց համար։ Իրանք էլ են կարոտած լինում, գալիս եմ տուն, շատ ջերմ ընդունում են, սպասում են ինձ, այդ սպասելու էմոցիաները շատ հաճելի են, որ ես իրանց եմ սպասում, որ տեսնեմ, իրանք ինձ են սպասում, ու տենց ավելի ջերմ ընտանեկան, ավելի հավասարակշռված վիճակ է լինում, և իրանց մոտ, և իմ մոտ, շփումն էլ ավելի ջերմ ու հանգիստ։ Փոխարենը, երբ որ անդադ տանն ես, երբ որ անդադ նույն իրավիճակում, նույն կենցաղային գործերի մեջ, երեխաների հետ ավելի լարված հարաբերություններ են լինում անդադ այդ նույն միջավայրում։ Իսկ երբ որ միջավայրը փոխում ես, արդեն լրիվ թարմացած, նոր ուժերով, ես կարծում եմ, եթե աշխատանքից գնամ տուն, հոգնած գնալեմ, ինչ-որ միտեղ ուզեմ պարկեմ, քնեմ, բայց հակառակը շատ մեծ էներգիայով գնում եմ տուն ու շատ ավելի բան եմ հասցնում անել տանը, թե կենցաղում, թե երեխաների հետ։ Մի խոսքով, շատ լիցքավորված եմ վերադառնում աշխատանքից։ Այն մայրիկները, ովքեր որ վախենում են թողնել իրենց բալիկներին, վերադառնալ իրենց աշխատանքին, իրենց սիրած գործին, շատ կարևոր է, որ քո սիրած գործով զբաղվես, որովհետև կարծում եմ այդ լիցքավորվածությունը, դրական էներգիան, այդ ամեն ինչը աշխատանքից է գալիս, երբ որ քո սիրած գործով ես զբաղվում, երբ որ դու ռեալիզացնում ես քեզ քո մասնագիտության մեջ, ինչու՞ չէ նաև գումար ես աշխատում, որով որ կարող ես քո բալիկների համար, քո համար գնումներ անես, հաճելի ինչ-որ բաներ անես, քո շրջապատի մարդկանց համար, քեզ ավելի կայացած ես զգում, ավելի լավ ես զգում, ու դա բնականաբար անդրադառնում է ամբողջ ընտանիքի վրա, միանշանակ։ Դրա համար, ովքեր որ վախենում են սկսել, ովքեր որ մտավախություններ ունեն, որ վերադառնան իրենց սիրած գործին, ես որպես մայր, երեք երեխաների մայր, բավականին ծանրաբեռնված մայր, խորհուրդ կտամ, անպայման վերադարձեք ձեր գործին, կտեսնեք, որ կյանքը շատ ավելի պայծառ, շատ ավելի գունավոր, շատ ավելի սիրուն է, և ընտանիքում, և աշխատավայրում։